1915-ի Դահչի փոխակերպում սա Գերմանիայում բնակվող հեղինակի գրքի հայերեն թարգմանությունն է, ոչ այնքան վերլուծություն, որքան մերկ փաստեր ու առերեսում սեփական պատմության հետ։ Էրդալ Շահինը թեև ոչ քուրդ է, ոչ էլ թուրք, բայց իրեն համարում է ցեղասպանության իրագործողների մեղսակից և հրապարակավ ներողություն խնդրում հայկական պետությունից։ Յուրաքանչյուր մարդ, որտեղ էլ ապրի, ինչ ազգության ներկայացուցիչ լինի, պիտի առերեսվի հայկական իրականության հետ։ Դա է հիմքը, ցեղասպանությունը համաշխարհային հանցագործություն է, և եթե դու քեզ մարդ ես համարում, պիտի ամեն ինչ անես այն դատապարտելու և փոխհատուցելու համար։ 35 տարի շարունակ ի մեջ հավաքվել է հանցագործի զավակ լինելու գիտակցումը, և այս գիրքը դարձավ միջոց արտահայտելու այն ամբողջ ամոթն ու զայրույթը, որ ունեմ նրանց նկատմամբ։ Զազաները թեև ապրում են պատմական Հայաստանի տարածքում, բայց ի տարբերություն քրդերի չեն մասնակցել ցեղասպանությանը։ Ավելին, փրկել են բազմաթիվ հայերի, իսկ 1938-ին թուրքերը կոտորած են արել նաև Դերսիմի զազաների նկատմամբ։ Ինչու է Էրդալ Շահինը իրեն մեղավոր համարում մի արարքի համար, որի հետ առնչություն չեն ունեցել իր նախնիները, հարցին Շահինը պատասխանում է ընդգծված զայրույթով. 1938-ի Դերսիմի կոտորածը ոչ այնքան զազաններին, որքան այնտեղ մնացած հայերին ոչնչացնելու համար էր։ Այո, զազանները չեն ոգևորվել հայոց ցեղասպանությունից, բայց շատ զազաններ օգտվել են առիթից ու հայերին փրկելու դիմաց մեծ փող էր պահանջել։ Այսինքն նրանք ոչ թե մարդասիրական, այլ առևտրային քայլ են արել։ Իսկ ընդհանրապես, ինչ է նշանակում մեղավոր չլինել։ Մեղավոր են բոլորը, և դրա հատուցումը պետք է լինի արդար ձևով։ Գուցե իմ պապը հայ չի սպանել, բայց եթե ես ոտքի չեմ կանգնում հայերի իրավունքների վերականգնման համար, նշանակում է ես էլ եմ հանցագործ։ Այսօրվա Թուրքիան նստած է Հայաստանի հողերի վրա, իսկ դա ճիշտ չէ։ Իր հեղինակած գրքում Էրդալը թեև ներողություն է խնդրում հայերից, բայց շեշտում է, ինչպես կարելի է ներել մի հանցանք, որի հետևանքով հայրենիքից զրկվել է ամբողջ ժողովուրդը։ Ներվելու և արածը մարսելու համար թուրքերն ունեն մեկ տարբերակ՝ ընդունել սեփական պատմության սև էջերը և հատուցել հայերի նյութական ու ոչ նյութական կորուստը։ Նաիրի Հոխիկյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։